Sarkis Khandanyan. Համեցեք, պարոն Խանդանյան. Շնորհակալություն, ես իմ հարցը եւս ուղղում եմ արտաքին գործերի նախարարին, պարոն նախարար. Ես կուզենայի հնչեցնեիք ձեր գնահատականները. Մի քիչ բարձր խնդրում եմ, պարոն Խանդանյան. Պարոն նախարար, ես կուզեի հնչեցնեիք ձեր գնահատականները ընթացող Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացի վերաբերյալ. Գիտենք, որ փետրվարի 24-ին Վիեննայում տեղի ունեցել հատուկ ներկայացուցիչների երկրորդ հանդիպումը, եթե հնարավոր է կիսվեք, թե ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերել, եւ այս հարցի համատեքստում կուզենայի նաեւ հարցնել, թե ինչպիսի դիրքորոշում ունի արտաքին գործերի նախարարությունը Անտալիայի դիվանագիտական ֆորումի Հայաստանին ուղղված հրավերի վերաբերյալ. Շնորհակալություն. Հարցին կպատասխանի Արարատ Միրզոյանը. Եվ գրքին շնորհակալություն, պարոն Խանդանյան, հարցի համար ձեր թույլտվությամբ ուղղակի մի միտք մոռացա, նաև շատ կարևոր միտք պարոն Մինասյանի հարցին ի պատասխան ասել. Մենք սա անում ենք եւ պատրաստ ենք աջակցություն ցուցաբերել ոչ միայն հայ ազգի ուկրաինացիներին կամ այլ երկրների քաղաքացիություն ունեցողներին, մենք որպես նաև մարդասիրական պետություն եւ ինքներս պատերազմի արհավիրքները տեսած հասարակություն պատրաստ ենք նաև ոչ միայն հայ ազգի, այլ փախստականների նաև օգնություն ցուցաբերել։ Ձեր հարցի վերաբերյալ կապակցությամբ, պարոն Խանդանյան, ուզում եմ ասել, որ նախորդ երկրորդ հանդիպումը Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչների միջև գնահատում եմ դրական, կարող եք ըստ էության ամեն ինչ կարդալ նաև ներկայացուցիչների կողմից հանդիպումից հետո արված հայտարարության մեջ, կողմերը վերահաստատել են, որ գործընթացը տեղի ունենում առանց նախապայմանների եւ որ գործընթացի վերջնարդյունքը հարաբերությունների կարգավորումն է եւ իհարկե մենամար նաեւ Հայաստան-Թուրքիա սահմանի բացումը։ Կրկնում եմ, հանդիպումը գնահատում եմ դրական, ուզում եմ ասել, որ բավականին շատ ավելի կոնկրետ է եղել քննարկումը, քան ենթադրաբար եւ արդարացիորեն կարող էր լինել առաջին հանդիպումը, բայց եւ միևնույն ժամանակ կարծում եմ բոլորս հասկանում ենք, որ շատ շոշափելի արդյունքներ նույնիսկ երկրորդ հանդիպման համար դժվար է ակնկալել, որը երկրորդ հանդիպում մի գործընթացի, որը պիտի խնդիրներ լուծումներ տա 100-ամյակների, գուցե նաև խնդամ 10-ամյակների խնդիրներին։ Անտալիայի վերաբերյալ առայժմ որոշում չկա, հուսով եմ կհամաձայնեք, որ մեր աշխարհը շատ թույլ տվեք ասել, սրընթաց կերպով են իրադարձությունները զարգանում եւ փոփոխվում ամեն օր, ամեն վարկյան, եւ ըստ էության նույնիսկ կարճաժամկետում կարճաժամկետ թվացող ժամկետները եւ իրադարձությունները այժմ բավական երկար են, երբ որ ժամկետները մոտենան, որոշում կկայացնենք։ Համեցեք արձագանքի համար։ Պարոն նախարար, նաև կուզենայի հարցնել, արդյոք կա ամբռնում հատուկ ներկայացուցիչների հաջորդ հանդիպումը երբ է տեղի ունենալու եւ որտեղ, եթե այդպիսի տեղեկատվությամբ կարող եք իսվել։ Առայժմ որևէ որոշում երրորդ հանդիպման տեղի եւ ժամի մասին, ժամանակի մասին չկա։